Ո՞վ է Ուրարտուի արքա Յայան։ Ուրարտական և ասորեստանյան սեպագիր արձանագրությունները վկայում են, որ Վանի արքաներից առնվազն Ռուսա առաջինը և Ռուսա երկրորդը անվանվել են նաև այլ կերպ։ Այսպես, սեպագիրներից մեկում Ռուսա առաջինն իրեն կոչում է Ուեդիպրի։ Չի բացառվում, որ այն նշանակել է կամ իմաստության տեր, կամ կնոջ տեր։ Հետաքրքիր է, որ ասորեստանյան արքաներից Էսարհադոն արևի աստված Շամաշին ուղղված հարցումներից մեկում հարցնում է, թե արդյոք Ռուսան, ում նրանք, այսինքն Ուրարտուի բնակիչները կոչում են Յայա, կհարձակվի Շուպրիայի վրա, այսինքն Ռուսա երկրորդին Վանի թագավորությունում անվանում էին Յայա։ Այստեղ ակնհայտորեն խոսքը Էսարհադոնի ժամանակակից Ռուսա երկրորդի մասին է։ Այս հաղորդումը վկայում է, որ Արարատի երկրի արքաները կարող էին ունենալ մականուն և կամ բոլորովին այլ անուն, սակայն գլխավորապես իրենց արքայական իշխանության օրինականությունը մատնանշելու համար հանդես գալ այլ անվամբ։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։